նախաձեռնած ընտրությունը սա գիտեք ինչի էր նման փոխաբերական իմաստով, քաղաքական իմաստով, նա քանի որ արդեն կուսազրկվել էր, նրա կուսությունը արդեն տրորված էր, սա որոշեց կենտրոնական ընտրական հանձնաժողովը դարձնի իր համար կուսաթաղանթի վերականգնման բաժամունք, նորից գնա կուսություն ստանձնի, կուսություն հագնի ու գասի տեսեք ես նորից եկա, որտեղ ինքը իր նախկին կերպարով այլևս ամաչում էր, չէ՞, բոլորը ընդունում էին, որ ինքը զախողելա պատերազմը, տնտեսության կառավարումը, ընդհանրապես պետական կառավարումը հասցրելա կրախի եզրին, նա դրա համար գնաց իր կուսաթաղանթը վերականգնելու, բայց ասեմ, որ լավ չեն կարել, դե որովհետև ժողովուրդ էլի դժգոհ է ընտրություններից, որ լավ կարածել էին, կասեին հալալա։